ձեզ նախ խաղի գնահատականը, այդ արդեն արդյոք։ Խաղի գնահատականը ասեմ, որ մենք թիմին ես երկու օրը մարսում եմ, երկու օրվա մեջ ասեմ, ինձ ամենակարևոր հոգեբանականն էր անց հետ աշխատել ու պարկասու հոգեբանական վիճակը կարացանք լավ մոտիվացիա տա տղաներին, որ կարողանան պատրաստ կազմում ընդնեն դա։ Ու պարգասով, որ տղաներին ունեմ շնորհակալություն հայտնեմ հաղթանակի համար, մեկ ձերո պարտվելուց հետո, որ կարողացան միանց մեջ ուժ գտնել ու հասնել հաջողության։ Դա ինձ համար շատ մեծ բան, որ կարողացավ թիմը իր մեջ ուժ գտնել։ Իսկ խաղի հետ կապված շատ կազմակերպված ֆուտբոլ խաղացին, առավելություն ունեինք և գնդակն էինք վերահսկում ավելի շատ, թիմի ու կարողացանք հենց այդ վերահսկման շրջանակում էլ խփել երկու գոլ։ Եթե հարցեր կան, ցնեք։ Արթուր Եդիկարյանն ու Գագիկ Դաղբաշյանը չկային հայտարարությունում, միշտ էր։ Գագիկ Դաղբաշյանը վնասվածքներ էր, Արթուր Եդիկարյանն էլ հանգստի հնարավորություն է եղել։ Թե նախորդ խաղում սխալ են թույլ տվել։ Չէ, նախորդ խաղի սխալը այդ կապ չուներ, ուղղակի որ 90 րոպե երկու օրով մենք խաղ ենք խաղացել, դրա համար որոշեցին, որ հանգիստ է, որ պատրաստվի հաղորդի խաղը։ Ներսինե։ Մենք էլ գիտեմ, բոլորը սպասում ենք հայտարարությանը, նշենք պաշտոնական հայտարարություն կլինի կոնկրետ այս 2-3 օրվա ընթացքում անպայման կլինի հայտարարությունը, արդեն հիմա որոշման մեջ են։ Հնարավոր է սխաղից հետո, այս հաղթանակից հետո դուք մնաք թիմի գլխավոր։ Ոչ մի բան չեմ կարող ասել, քանի որ ոչ մի բան որոշված չէ։ Որոշում եք 2-3 օրվա մեջ պարզ կլինի ով կլինի գլխավոր մարզիչ, պաշտոնը կատարեմ ուղղակի։ Да. Շնորհակալություն։